Աշխարհական նոր հաղորդում ազգային TV-ի եթերում։ Բարև ձեզ։ Դե ինչ կրկին առիթ ունենք հանդիպելու աշխարհական հաղորդման շրջանակներում ազգային TV-ի եթերում։ Որպես նախաբան նորից հիշեցնեմ, որ ազգային TV-ն դա Գյումրու ազգային արժեքակումբի նախաձեռնությունն է, որը հեռարձակվում է համանուն YouTube-յան ալիքի միջոցով։ Ձեզանից պահանջվում է միայն բաժանորդագրվել YouTube-յան ալիքին։ Մեր այսօրվա հաղորդումը վերնագրված է աշխարհաժողովի էությունը, որն ըստ էության հանդիսանում է մեր նախորդ հաղորդման տրամաբանական շարունակությունը։ Քանի որ հպարտ քաղաքացիների եւ ծմակուտային մտավորականության ֆենոմենը ներկայացնելուց եւ աշխարհական հասկացությունը շրջանառության մեջ տնելուց հետո կարիքը կար ներկայացնելու նաեւ այն հարթությունը, որտեղ կերտվելու է մեր ապագան, կերտվելու է մեր ապագա մատրիցան, ներկայացվելու է մեր ապագայի բանաձևերն ու սկզբունքները։ Մեր կողմից որպես այդպիսի հարթություն սահմանվել է աշխարհաժողովի հարթություն։ Միջև ուն թեմային անցնելը մեկ կարևոր խնդրի մասին շեշտադրում կատարեմ, որը ըստ էության մեզ ստիպում է որոշակի սկզբունք որդեգրել ընդհանրապես մեր գործունեության, այդ թվում նաև աշխարհական հաղորդման կառուցման ժամանակ։ Մեր կողմից ներկայացվող գաղափարները, սկզբունքները, ալգորիթմները, որոնք ապագայի պրոյեկտումն են ներկայում, կարիք ունեն, նպատակ ունեն հանրային լայն դիսկուրս ձևավորել։ Այսինքն անհրաժեշտ են հրապարակային հարցադրումներ, հրապարակային պահանջներ, որոնց փնտրտուքն ու բավարարումն էլ մեզ կտանի մեր գաղափարների կատարելագործմանը, հասունացմանը եւ ի վերջո կատարմանը։ Սակայն այսօր հասարակությունը ընկած է պրիմիտիվ կեղծ օրակարգերի հետևից։ Հասարակության ունակ շերտը արդեն ի վիճակի չէ ձևակերպելու այդպիսի հարցադրումներ, այդպիսի պահանջ, որոնք ըստ էության լինելու են նրանց գործունեության բուն առաքելությունը։ Այս տրամաբանությունից ելնելով կարող ենք հստակ արձանագրել, որ չկա պետական ու ազգային կառույցների խորքային շերտ, այսինքն չկա խորքային պետություն, չկա գաղափարական ու հայեցակարգային շերտ, չկա հայեցակարգային իշխանություն։ Այդ իսկ պատճառով մեր պետական ընթացքը վերջին տարիներին միշտ եղել է իրավիճակային եւ պատականորեն նույնիսկ օրինաչափորեն իշխանության վրա հայտնվածները կարողացել են սեփական քմաճույքներից ելնելով ուղղորդել ազգն ու պետությունը։ Իսկ արդյունքը այսօրվա անդունդի հատակն է։ Սա բավականին տխուր, սա բավականին վտանգավոր փաստ է, բայց այն պետք է արձանագրվի։ Այստեղ շեշտադրենք, որ աշխարհաժողով նախաձեռնության եւ Գյումրու ազգային արժեքակումբի նպատակը այդպիսի շերտերի ձևավորումն է։ Իսկ որպեսզի ընկալելի լինի մեր պատկերացումները, դուք այն պետք է հետևեք, պատկերացնեք, ընկալեք ամբողջության մեջ, ոչ հատվածային շփումներով։ Այսինքն հիմա գոյություն չունի այդպիսի հարցադրումներ, որը մեզ ստիպում է հրապարակային հարցադրումներ, որ մենք ձևակերպենք եւ այդ հարցադրումների պատասխանը ներկայացնելով ներկայացնենք նաեւ մեր ողջ գործունեությունը։ Հիմա անդրադառնանք հաղորդմանը եւ հաղորդման ընթացքում անդրաժեշտ հարցերին ու դրանց պատասխաններին։ Ինչպես նախապես ասեցի, այսօր մենք խոսելու ենք մեր հաղորդման ընթացքում աշխարհաժողովի էության մասին։ Բայց քանի որ թեման բավականին տարօրինակ է, բավականին ծավալուն է, այն հնարավոր չէ սպառել մեկ հաղորդման ընթացքում։ Հետևաբար այսօրվա հաղորդումը մենք կվերնագրենք աշխարհաժողովի էությունը մաս առաջին։ Աշխարհաժողովի էությունը ներկայացնելիս հատուկ պետք է շեշտեմ, որ այստեղ անկնահատելի է մեր լավագույն ընկերոջ աշխարհաժողով նախաձեռնության անդամ Էդգար Մակարյանի մշակումները, որոնք Մակարյանը ներկայացրեց Վանաձորում աշխարհաժողովային հանդիպման ժամանակ։ Եվ այսպես ձևակերպենք առաջին հարցը, որը բնականաբար լինելու է ինչ է աշխարհաժողովը։ Իսկ հարցի պատասխանով ըստ էության սահմանելու ենք աշխարհաժողովի բուն բովանդակությունը։ Մենք գիտենք, որ աշխարհաժողովը հայոց ազգի ինքնակառավարման հնագույն համակարգն է, որը տարերի ընթացքում ժամանակի ոգուն համապատասխան միշտ արդիականացվել է։ Որպես կառավարման համակարգ, այն համակեցական, սոցիալական եւ դասակարգային համերաշխության գրավական ու երաշխավորն է միշտ հանդես եկել, որովհետեւ իր մեջ խտացրել է հասարակական կապերի, տարածական ու ուղղաձիգ այդ կապերի ամբողջական սպեկտրը։
Աշխարհաժողովի կառավարման համակարգը ինքը ներկայանում է որպես ազգի ինքնակազմակերպման, ինքնակարգավորման եւ ինքնակառավարման սոցիալ-բնական համակարգ։ Հատուկ շեշտեմ, սոցիալ-բնական համակարգ։ Այն հանդես է գալիս որպես անցյալի, ներկայի եւ ապագայի օրգանական կապ, որը անցյալի փորձը արդիականացնում է ներկայում, դրանով իսկ կերտում է ներկան, իսկ ներկայում են ապագան։ Եվ այս ամենը իրականացվում է պատմական ժառանգականության արդիականացման միջոցով։ Ըստ այդմ աշխարհաժողովային հայեցակարգը դիտարկվում է որպես ներկայի միջոցով անցյալի ժառանգականության կերտում ներկայում։ Մենք առաջարկում ենք ալգորիթմ, մատրիցա, սխեմա, համակարգ ու միաժամանակ գործընթաց, որն ապահովելու է մի շարք կարևորագույն գործառույթների իրականացում։ Եվ այսպես առաջինը դա 21-րդ տարին համապատասխան ազգապետության կերտումն է։ Հաջորդը հնարավորություն է ընձեռվելու ազգին եւ պետությանը դուրս բերելու այս աղետալի վիճակից, այս ցնցումային իրավիճակից։ Եվ վերջինը աշխարհաժողովային համակարգը հնարավորություն է տալիս քաղաքակրթական մեծ հարթակում հայությանը ներկայանալ սեփական լուծումներով եւ սեփական առաջարկներով։ Համամարտկային քաղաքակրթական ճգնաժամում հայտնված մարգությանը վերաֆորմատավորելու, վերաարժևորելու ազգային քաղաքակրթական բանաձևով։ Այս սպային գալիս է նաև հաջորդ հարցի անհրաժեշտությունը։ Արդյոք մենք այս ամենով չենք փորձում պտտել պատմության անիվը եւ տեղափոխվել անցյալ։ Պատասխանը առավել քան հստակ է՝ ոչ։ Ինչու, որովհետև մենք միայն հենման կետն ենք ընտրել պատմականորեն փորձված, պատմականորեն արտարացված կառավարման համակարգը, որը ժամանակակից լավագույն տեխնոլոգիական լուծումներով, այլընտրանքային ճկուն մեխանիզմներով դառնալու է արդիական այսօր եւ բնականաբար ապագայում։ Հետևաբար հստակ կարող ենք ընդգծել աշխարհաժողովի նպատակը։ Այն է ազգակեցության ժամանակակից հարթության ձևավորումը, որն ապահովելու է, իսկ մեր պարագայում արդեն ապահովում է անցյալի ժառանգականության փոխանցումը ապագա ներկայի միջոցով։ Այսօր համամարտկային քաղաքակրթությունը ապրում է խորքային ճգնաժամ։ Ճգնաժամի մասին փաստում են ոչ միայն քաղաքական գործիչները, ոչ միայն փաստում է հասարակական իրավիճակը, այլև գիտնականները, որոնք ճգնաժամը մասնագիտորեն բնորոշում են որպես քաղաքակրթական եռաչափ ճգնաժամ։ Կարիք ունի վերագործարկման հասարակական կյանքի բոլոր ոլորտները։ Վերագործարկման մասին նույնիսկ խոսում են այսօրվա շվաբները, որոնք ներկայացում են մեծ վերագործարկում գրետ ռեսերտ այդ միտումները։ Վերագործարկման մեջ հասարակական կյանքում առաջնային թիրախը դա կառավարման համակարգն է։ Այսօրվա ժողովրդավարական համակարգը իր ընտրական մոդելներով, որքան էլ դրանք բնութագրենք թափանցիկ, ազատ մրցակցային, կարիք ունեն վերաիմաստավորման։ Եվ ահա նման խորքային ճգնաժամը հնարավոր է հաղթահարել կառավարման այնպիսի համակարգով, որը իր բնույթով բնական է, կառուցվածքով սոցիալապես հավասարակշռված, բովանդակությամբ հայեցի եւ պատմականորեն ստուգված, համակեցական առումով ազգային է։ Այսպիսով հիմնավորապես կարող ենք պնդել, որ աշխարհաժողովային մոդելը սոցիալ բնական համակարգ է, իսկ մեր պարագայում կոնկրետ ազգակեցական համակարգ է։ Հետևաբար հայությունն ու հայոց պետականությունը պետք է դուրս գա կեղծ օրակարգերից, օր առաջ լծվի աշխարհաժողովային մոդելի կայացմանը, հարստացնի այն ժամանակակից տեխնոլոգիական լուծումներով եւ ըստ էության վերագործարկի քաղաքական նոր ուղի։ Մենք համոզված ենք նաեւ, որ ինչպես նախորդ քաղաքակրթական ճգնաժամերում Արևմտյան Եվրոպայում որպես ճգնաժամի լուծման գործիք վերցվեց եւ կատարելագործվեց հին հունական դեմոկրատական մոդելը, որն այսօր արդեն սպառվել է, այնպես էլ այս քաղաքակրթական ճգնաժամի հաղթահարման ժամանակ վերցվելու է, օգտագործվելու է եւ ճգնաժամը հաղթահարվելու է հայկական կառավարման մոդելով, աշխարհաժողովային մոդելով։ Այսպիսով ձևակերպվում է 21-րդ տարի ազգային պետության կառուցման
տեսլականը եւ գործարկում է քաղաքական ուղի։ Այստեղ գալիս է հաջորդ հարցադրման անհրաժեշտությունը։ 21-րդ դարում համաշխարհայնացման այս պայմաններում, երբ համահարտեցվում են ազգային արժեքները, երբ համահարտեցվում են պետական սահմանները, արդյոք հնարավոր է կառուցել ազգային պետություն։ Մեր համոզմամբ ընդհակառակը քաղաքակրթական հիմքով ազգային պետությունների կառուցումը դա լինելու է համակեցությունների ոչ միայն քաղաքակրթական, այլև ֆիզիկական գոյության միակ երաշխավորը։ Ինչու՞, որովհետև համաշխարհայնացման բնական process-ին զուգահեռ ձևավորվել են նաև արհեստական հիմքեր, երբ միայն իրեն շահահետապնդող կորպորացիաներն ու կառույցները փորձում են այդ համահարտեցումը։ Հետևաբար մարտահրավեր նետում քաղաքակրթությունների ներքին բազմազանությանը եւ համակեցությունների ֆիզիկական գոյությանը։ Դա արդեն առաջ է բերել քաղաքակրթական ճգնաժամ, որի մասին արդեն խոսեցինք եւ որը ապագայում ակնհայտ խորանալու միտում ունի։ Ինչ վերաբերում է ազգային պետության մոդելին, ապա մենք առաջարկում ենք քաղաքակրթական հիմքով ազգային պետություն, որը անցյալի մոդելների կրկնությունը չէ, ընդհակառակը ամբողջապես ապագայինն է։ Այստեղ մի փոքր խորքային դիտարկում կատարենք։ Մեր ազգի ազգային եւ պետական նվիրյալները հնարավորություն չեն ունեցել իրենց ժամանակում մեկ ամբողջության մեջ հավաքել ազգային ու քաղաքակրթական համակարգաստեղծ բոլոր բաղադրիչները։ Դրա պատճառով օրինակ 19-րդ դարում փորձում ենք ազգային տեսլական ձևակերպել 17-րդ, 18-րդ դարի մոդելներին համապատասխան։ 20-րդ դարում հնարավորություն ունենք միայն ցեղակրոնության վրա կենտրոնանալ։ Իսկ 21-րդ դարում, երբ համաշխարհայնացման պարտադրման ապագան քաղաքակրթական հիմքինն է, չգիտես ինչու մեր ազգային դաշտը փորձում է ազգային պետություն կառուցել հանրապետությունների, իրենց սպառած հանրապետությունների օրինակով։ Այսպիսով մեր կողմից առաջարկվող կառավարման եւ ազգային պետության մոդելները կառուցվում են բացառապես քաղաքակրթական հիմքի վրա։ Հետևաբար տարբերվում են այսօրվա ազգային դաշտի պատկերացումներից։ Այսինքն ազգային ասելով այլևս ոչ թե նկատի պետք է ունենանք միայն անցյալը, այլև ապագան, որը ապահովելու է անցյալի եւ ներկայի օրգանական կապը։ Թերևս այսօրվա համար այս կանը, ապագայում կշարունակենք աշխարհաժողովի էության բացահայտումը եւ իհարկե կխոսենք նաեւ այսօրվա թիվ 1 կեղծորակարգի արտահերթ կոչվող ընտրությունների մասին։ Մնացեք բայրավ։ Աշխարհական նոր հաղորդում ազգային TV-ի եթերում։ Կեղծորակարգերից դուրս միայն խորքային վերլուծություններ հայի ինքնության եւ ապագայի մասին։ Ապագայի աշխարհաժողովային մատրիցան եւ բանաձևերն այսօր։ Յուրաքանչյուր չորեքշաբթի ժամը 19-ին ազգային TV-ի եթերում Արմեն Ներսիսյանի հետ։ Աշխարհական հաղորդաշար հայի եւ մարդկության հոգեվոր վերելքի մասին։